Ողջույն բոլորին, բարի գալուստ հայկական խոհանոց, այսօր միասին պատրաստում ենք մածունով շատ արագ պատրաստվող պիցայի խմոր։ Այս բաղադրատոմսով կարելի է թխել այսպիսի երկու մեծ շքեղ համեղ պիցա։ Մածունով այս խմորը կարելի է թխել խմորը հունցելուց անմիջապես 5 րոպե անց, երկար սպասելու անհրաժեշտություն չկա։ Սա արագ պատրաստվող խմորի բաղադրատոմս է, որի յուրաքանչյուր տնային տնտեսուհի պետք է անպայման ունենա ձեռքի տակ։ Տարայի մեջ կոտրում ենք 1 ձու, ավելացնում ենք 1 թեյի գթալ շաքարավազ և 1 ոչ լիք թեյի գթալ աղ։ Որպեսզի պիցայի խմորը փափուկ ստացվի և հունցելու ժամանակ ձեռքերի չկպչի, ավելացնում ենք 2 ճաշի գթալ բուսական յուղ։ Բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք և մի կողմ ենք դնում։ 200 գրամ սենյակային ջերմաստիճանի մածունի վրա ավելացնում ենք 1 ոչ լիք թեյի գթալ սոդա։ Մի լավ խառնում ենք մածունը, մինչև սոդան ակտիվանա և զանգվածը փրփրի, այնուհետև ավելացնում ենք ձվի զանգվածի վրա։ Հարգելին է այս խմորը ունիվերսալ խմոր է, այս խմորով կարող եք պատրաստել նաև կարտոֆիլով կամ մսով կարկանդակներ։ Այս բաղադրատոմսով ստացվում է 10-ից 12 մսով կամ կարտոֆիլով կարկանդակ, ըստ այդմ կարող եք բաղադրիչները կրկնապատկել կամ եռապատկել։ Թաց բաղադրիչները արդեն պատրաստ են, մնում է միայն ավելացնենք այլ յուրը։ Մաղում ենք 300-ից 350 գրամ այլ յուր և հունցում ենք խմորը։ Պետք է ստանանք ձեռքերին չկպչող, հեշտ գրտնակվող փափուկ խմոր։ Երբ խմորը գթալով խառնելը դժվարանում է, խմորը տեղափոխում ենք աշխատանքային սեղանի վրա և հունցում ենք 2-ից 3 րոպե։ Հարգելիներս, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, չմոռանաք նաև հավանել տեսանյութը։ 2-ից 3 րոպե խմորը հունցելուց հետո պետք է ստանանք այսպիսի փափուկ ձեռքերին չկպչող խմոր, որի հետ շատ հեշտ է աշխատել։ Խմորը ծածկում ենք և թողնում ենք հանգստանա մոտ 5 րոպե, այդ ընթացքում կպատրաստենք պիցայի մնացած բաղադրիչները։ Խմորը պարտադիր ծածկում ենք տարայով կամ խոհանոցային սրբիչով, որպեսզի խմորի երեսին կեղև չառաջանա։ Այսօր ես պիցա պետք է պատրաստեմ խոզի ֆիլեյով, ձիթապտղով և լորի տեսակի պանրով։ Դուք կարող եք պիցան թխել ձեր նախընտրած երշիկով կամ ներբերշիկով, բաստուրմայով կամ օգտագործել տարբեր տեսակի բանջարեղեն, գունավոր պղպեղներ, սունկ, ինչպես նաև լոլիկ։ Պիցայի վրա կսելու համար պատրաստում ենք սոուս, 1 ճաշի գթալ տոմատի մածուկի վրա ավելացնում ենք 2 ճաշի գթալ մայոնեզ, 1 ճաշի գթալ ձետ և մի փոքր օրեգանո և մի լավ խառնում ենք։ Պիցայի խմորը արդեն հանգստացել է, բաժանում ենք 2 հավասար մասերի և մի փոքր այլ ուր ավելացնելով գրտնակում ենք։ Խմորը տեղափոխում ենք ջեռոցի տապակի մեջ և ավելացնում ենք մնացած բաղադրիչները։ Պիցայի խմորի մածունով այս տարբերակը անչափ համեղ և փափուկ է ստացվում և 1 անգամ այս բաղադրատոմսով պիցա թխելուց հետո վստահեցնում եմ, որ հաճախակի եք օգտվելու այս բաղադրատոմսից։ Այնքան էլ էական չէ, թե ինչ բաղադրիչներ ենք ավելացնում պիցայի վրա, կարևոր է, որ պիցայի խմորը փափուկ և նուրբ ստացվի։ Խմորի վրա կսում ենք սոուսը, ավելացնում ենք քերած պանիրը և բարակ շերտած խոզի ֆիլեն, ձիթապտուղը և պանիրը ևս 1 շերտ։ Պիցան թխում ենք նախապես տաքացված ջեռոցում 200 աստիճան ջերմաստիճանում, մինչև պատրաստ լինելը։ Խմորի այս բաղադրատոմսով ստացվում է 2 այսպիսի մեծ պիցա։ Մածունով այս խմորը որքան էլ որ բարակ բացեք, թխվելուց հետո այն միշտ փափուկ է մնում։ Մեր համեղ փափուկ մածունով պատրաստված պիցան արդեն պատրաստ է, մնում է միայն ճաշակենք։ Դե ինչ հարգելիներս, այսօր էլ այսքանը, պատրաստեք սիրով եղեք առողջ և օրհնված, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։